Շարունակում ենք եթերում։ Մեր ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանի Իրան-Իսլամական Հանրապետություն ակարճատև այցը, դրա առանձին դետալներ եւ հայտարարություններ հավելյալ մեկնաբանության կարիք ունենք, կարիք ունեն եւ այդ թեման քննարկել եմ այս պահին Թերանի հայկական Արաքս թերթի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանի հետ, բարով ձեզ, պարոն Քեշիշյան, ուրախ եմ ձեզ այստեղ մեր տաղավարում Հայաստանում ողջունել։ Ես ինչպես նշեցի, բավական կարճատև այց էր Թերան Նիկոլ Փաշինյանի, նախ ինչպես կգնահատեք այդ այցը, իդեպ շեշտենք, որ այն հաջորդեց Սոչի Եռակողմ հանդիպմանը։ Ես կարծում եմ շատ պիտի կարևորել, քանի առումով նախ եւ առաջ նրա համար, որ գրեթե շատ կարճ ժամանակում կայացավ այս հանդիպումը Իրանի արտգործնախարարի այցից հետո Հայաստան, եւ գիտեք արդեն, որ հենց այն օրերին արտգործնախարարը ներգրավեց փաստորեն Իրանի նախագահ Ռայսի հրավերը պարոն Փաշինյանի, եւ այդքան արագ արձագանքը ինքնին ցույց է տալիս, որ Հայաստանը ավելի աշխորհ քաղաքականություն է սկսել պանեցնել իր ծրագրերի, իր նպատակների, իր առօրյա հարցերին ամեն առումներով քաղաքական եւ անվտանգային հարցումով պատասխանելու համար։ Այսինքն այսը Ռուսաստան, նաեւ ես կասեի այդ առումով, թեև այնտեղ նաեւ Պուտինի հրավերը, բայց կա նաեւ տարբերակ, Պուտինը նախքան այդ հրավերը հայտարարեց, որ ինքը կողմ է այն հարցին, կամ ռուսական առաջարկը խոսում է այն մասին, որ Ղարաբաղի հարցը մնում է եւ արևմտյան պարագային այդ տեսակ չէ, որ շատ արագ արդեն բան վարչապետի արձագանքը որոշակի փաստորեն իրականության առջև դրեց, ես կասեի, ռուսական կողմին եւ ինչ որ չափով նաեւ աշխարհին։ Եվ դեպի Թեհրան մեկնելը արդեն Սոչիից նույն ընթացքի լրացումն է։ Լրացումն այն առումով, որ Հայաստանը այդ աշխարհ քաղաքականությունը շարունակում է եւ աշխարհին ցույց է տալիս, որ ինքը կամ քոնի իր քաղաքականությունը ինքնիշխան կերպով ղեկավարել եւ առաջ տանել է։ Իրանի նախագահը հայտարարեց, թե Հայաստանի վարչապետի այցն Իրան շրջադարձային կլինի երկու երկրների զարգացման համար, նախ հասկանալու ինչ նկատի ուներ Ռայսի։ Ամենից առաջ ես կարծում եմ, այստեղ անվտանգության հարցը գա եւ ընդհանուր շահը անվտանգության առումով։ Դուք վստահաբար արդեն գիտեք ձեր ներկայացնելուց, որ ինչ խոսակցություններ եղավ էներգիայի եւ այլնի եւ այլնի եւ այլնի այլ հարցերի մասին, բայց կարծում եմ շանք դերևս այդ ամբողջ ճամփորդության մեջ երևի երկրորդական է եւ ամենակարևորը այսօր այդ աշխուժությունն է, որ խոսում է Հայաստան-Ադրբեջան սահմանի մասին, Արցախյան հարցի մասին եւ վերջին զարգացումների մասին, որ այդ մասին տարածաշրջանում տեղի է ունենում տարբեր եւ կողմերի հետաքրքրության ներքո եւ ռուսական եւ թրքական ազդեցության ներքո։ Դրանից արդեն Իրանը փորձում է իր խոսքը եւ կասեի կարեւոր եւ հայանպաստ խոսքը ասել, եւ այդ առումով շրջադարձային կարիքին համարեմ նաեւ մենք։ Բայց տեսեք, մենք ասում ենք, որ եւ իսկապես այդպես է, Իրանի եւ Հայաստանի անվտանգային շահերը այս պայմաններում համընկնում են, բայց մենք տեսնում ենք Իրանի կողմից վերջին շրջանում բավական ակտիվորեն խոսվում է 3+3 ֆորմատի մասին։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո խոսեց, որ տարածաշրջանային երկրները պետք է լուծեն այդ հարցերը, եւ նաեւ օտարների ներկայության մասին ակնարկ արեց։ Հիմա հասա որքանով է բխում Հայաստանի շահերից եւ Իրանի շահագրգռվածությունը այս դեպքում ո՞րն է։ Ես կարծում եմ, իհարկե, մի կարևոր ֆակտոր կամ փաստ մենք նկատի ունենանք։ Պետական այրերի եւ նամանավանդ բարձրաստիճան այրերի հայտարարությունները չպետք է հասկանալ իր ուղիղ բառերի իմաստով, կամ տողադակեր, որ պետք է դրանք բացել։ Այսինքն, երբեմն իշխանությունները կամ իշխանավորները խոսում են այնպիսի բաների մասին, լեզվով, բայց գործնականում այլ ընթացք կամ քաղաքականություն են առաջ տանում։ Եվ սա այդ դեպքն է։ Եվ ես կարծում եմ, սա այն դեպքն է, որ ինչու, որովհետև տեսեք, Իրանը պարտավոր է որոշ առումներով նկատի ունենալով, որ Իրանը բազմաէթնիկ երկիր է եւ ունի մեծ թվով ազերիախոս այսպես էթնիկ չանալ։ Ինքնաբերաբար պարտավոր է որոշ քաղաքականություն, այնպիսի քաղաքականություն բանաստել, որով կկարողանա եւ գոհացում տալ նրան, բայց եւ հիմնականում իր քաղաքականությունը առաջ տանել։ Այսինքն այստեղ կա
վտանգներ, որը կարող են Իրանի ապագան խաթարման ենթարկել։ Այդ վտանգները գալիս են Թուրքիայից, գալիս են Ադրբեջանից, Թուրքիայից եւ իհարկե այնտեղ կան կողմեր, որ դրան ընդհանրապես տալիս են, ինչպիսի կա Իսրայելը։ Եվ ինչու ոչ նաեւ արևմտյան որոշակի երկրներ եւ տարածաշրջան այն երկրներ, ոչ միայն դրանք, ամենայն դեպս Իրանը պարտավոր է դիրքորոշվել, բայց այդ դիրքորոշումների մեջ ոչ անպայման կտրուկ որոշակի հարցերի վրա ինքը իր խոսքը գասի, դա բնական է, կարծում եմ բոլոր պետությունների մոտ էլ տեսնում ենք։ Մենք օրինակի համար տեսեք Ուկրաինայում տեղի ունեցող քաշքշուկները, պատերազմները եւ այլն եւ այլն։ Այդ ամբողջ քաշքշուկի մեջ Ամերիկա, Ռուսաստան պաշտպանության նախարարները իրար հետ հեռախոսազրույցներ են ունենում։ Այսինքն այն արճակատումները գա, այս դրույթներն էլ գա։ Բնականաբար սրանք գիտեն, որ որոշակի նպատակ եւ ուղղություն ունեն, այդ պատերազմը ում հետ է գնում, իրենք ավելի լավ գիտեն, երևի մենք էլ արդեն տեսնում ենք, պետք չի, որ այս բարերի պարզ բացատրության բասկանա, որովհետեւ երբեմն մենք տեսնում ենք այս բաները, օրինակ մամուլի մեջ գալիս է շատ տարօրինակորեն, մի բաներ մեծացվում են, ես նմանաման այս հայաստանյան մամուլում երբեմն այնպիսի բաներ են ուրճացվում, կամ մի մարդիկ, որոնք չգիտես ինչ-ինչից ելա, կամ երկու բար պարսկեր են գիտեն, կամ չգիտեմ, մի բան կարդացել են, մի երկու պատմություն են կարդացել Իրանի մասին, հետո իրենց համարում են Իրանագետ, հետո այնպիսի հայտարարություններ են անում, Իրանը զենք դինամիտեր է տալիս, մենք չառանք էս չառ, ու այնպիսի բաներ են փաթաթում իրար, որ չգիտես դա պատոս անվանես, չգիտես ավելորդ պատմություններ, չիմացություն անվանես իրականության մեջ, բայց դա այդպես չէ, մենք պետք է իրականությունների հետ առնչվենք ուղղակի, նայենք թե ինչ է այս երեսը եւ այս տագում ինչ է անցնում։ Հիմա այդ իրականության մեջ Իրանը, որը բարբերաբար հայտարում է, որ այսպես ռիսկեր է տեսնում տարածաշրջան օտար ներկայությունից, նկատուն ունենալով նաեւ եվրամիացյան քաղաքացիական առաքելության տեղակայում Հայաստանում ԵԱԿ-ի դիտորդներ եւ այլն, իրականում այդքան էլ անհանգստացած չէ։ Ես կարծում եմ, մենք մի քիչ պետք է ճիշտ երևի նույն բացադրության մեջ, որ ասացի, դիղավորել։ Դեսեք, ինքը եթե բարերին նայում ենք, ինքը խոսում է ուժերի մասին։ Այո։ Դիտորդներից ինչ ուժ։ Դիտորդները դիտորդներ են, դրանք ուժ են, բան չեն ներկայացնում, ներկայացնում մարդիկ մոնիտորինգ են անում։ Երբ խոսում է ուժերի մասին, այս հարցը Ադրբեջանում ինչ կա եւ Հայաստանում ինչ կա։ Հայաստանում կան դիտորդներ, նրանք չունեն զենքեր, չունեն զինամթերք, Իրանի դեմ չեն։ Ադրբեջանում լրիվ պատկերը տարբեր է։ Եվ այստեղ մի այլ հարց էլ կարելի է նորից ավելացնել, այսինքն ովքեր են դիտորդները։ Եվրոպան է։ Ինչպիսին է հարաբերությունը Իրանի եւ Եվրոպայի։ Բացի որոշ քաշքշուկներից, բնականաբար ես իմ մարդասիրական ինչ հարցեր կան, քննարկում են, ես դրանք մի կողմ եմ դնում, ինչպես ասացի, գա երես եւ գա բակի բաժին։ Այսինքն այն, որ բազայում, իրական հարաբերությունների բազայում է տեղի ունենում Իրան-Եվրոպա, Իրանը այսօր եւ Ֆրանսիայի հետ եւ Գերմանիայի հետ եւ եվրոպական որոշ երկրների հետ տնտեսական խորացված հարաբերություններ ունի, եւ բնականաբար իր համար ընդհանրապես համեմատելի չեն Եվրոպան եւ Իսրայելը։ Համենի չն Իսրայելը, իսկ այս ակրարկի ուղված կարող է լինել Ադրբեջանին, որտեղ Իսրայելը բավական ուժեղ ներկայություն ունի եւ ազդեցություն։ Դեսեք, ես էս խոսքի մեջ կարող եմ նաեւ էսպես շարունակել։ Գիտեք, մինչեւ Իրանի իսլամական հեղափոխությունից հետո, մինչեւ որ 1983-84 թվականները, դեռ Իրանում որոշակի ապեկչական սպանությունների գործողություններ էր ծավալվում։ Դրանից հետո դադարեց, էլ տեղի չունեցավ։ Այդ գործողությունների տեսակը մի այլ ձևով վերածնվեց, վերասկսվեց, երբ դրանից մի 15 տարի հետո, 16 տարի հետո, բայց ինչի՞ս, Իրանի ատոմագայան կայանների, Իրանի այսպես միջուկային ասպարեզում գործնության վերաբերյալ եւ ուրդեղեր դրա թշնամական, այսպես սկսած են բազան կամ կետը, որտեղից գալիս էր Իրանի նկատմամբ, Իսրայելը, որ նստած էր Ադրբեջանը, այո, այսինքն եւ դրա տարած քաղաքականությունը Իրանում, այսինքն այն բլոբիստական աշխատանքը, որ դանում է Իրանում, եւ ինչպես ասացի, բազմաէթնիկ լինելով Իրանը եւ ունենալով ազերիա խոսներ, իրենց ազդեցությունը բնականաբար ունենում են իշխանությունների վրա եւ իշխող ուժերի վրա, այդ ազդեցությունը իր գործանում է, բայց այնուամենայնիվ մարդիկ նաև առնչվում են բուն իրականության հետ, որ վտանգը, իսկական վտանգը որն է եւ որտեղից է գալիս։
Բնականաբար եթե տեսնում են վտանգի աղբյուրը, չեն կարող Հայաստանը թե կեն այլ գող։ Հասկանում եմ։ Իշխանությունը։ Իսկ թե ինչ կարդահայտվեն, ինչպես ասացի։ Դա արդեն դիվանագիտությունն է։ Դիվանագիտությունն է։ Գործիքները։ Վերադառնալով հանդիպան բուն, հա, նշանակությանը եւ նաեւ մի շարք ուշագրավ հուշագրեր ստորագրվեցին, մասնավորապես էլեկտրաէներգիայի եւ գազի համաձայնագրի երկարաձգման վերաբերյալ, տարիներ շարունակ մենք գիտենք, թե ռուսական ընկերությունները, Գազպրոմը եւ այլն ինչպեսի քաղաքականություն էին վարում, որ Հայաստանը չկարողանա այս ծավալի գազ ներկրել Իրանից, մասնավորապես խողովակների չափերի վերաբերյալ այն քննարկումներն են հիշում։ Ինչ է փոխվել այդ առումով, որ կրկնակի հա։ Ես կարծում եմ նույնն է, ինչ որ քաղաքական դաշտում։ Այսինքն եթե մենք անցյալում, ես առանց բան ունենալու, նկատի ունենալու անցյալ ներգա կամ երեկը եւ այսօրը, մի դես ասեմ, դեսեք, կամքի բացակայությունը անցյալում եւ կամքի ներկայությունը այսօր բաներ են փոխում։ Եթե անցյալում դու տեղավորվում էիր միայն մեկ ուղղության վրա, մեկ ուղղության հետ էիր միայն առնչվում, ամեն ինչը տրամադրում էիր մեկ կողմին եւ ամեն ինչը դառնում էր մեկ կողմի մենաշնոր, այսօր քաղաքական դաշտից սկսած մինչեւ բոլոր եւ տնտեսական եւ արդյունքը եւ իմեջ դու արդեն վարում ես բազմավեկտոր քաղաքականություն, ինքնավերաբար նոր արդեն բան ես բացում, նոր ճանապարհ ես բացում դեպի քո ապագա։ Եվ այս նոր ճանապարհը քեզ օգնում է տարբեր գնիների վրա քո աշխատանքը դանես։ Եվ այստեղ, ինչպես արդակին քաղաքականության մեջ, մեզ բերեց իսկապես ես կասեի բարիքներ, որը ցույց տվեց Հայաստանի ինքնիշխանության իսկապես հաստատումը, անկախության հասնելու ձգտումը, եւ այստեղ նաեւ տնտեսական, այսինքն ազատվել այդ մենաշնորներից, որ ավելորդություններ են, որոնք ամեն կողմից Հայաստանի այսպես կոկորտը սեղմում են եւ կարող են հանգիստ պահի խեղդել։ Այո։ Մեր ռազմական վիճակը նայեք, այսինքն ինչ սպառազինություն ունի Հայաստան, որ կողմից է զինվում սա։ Ադրբեջանական կողմին նայեք եւ շահեց նա, որ ուներ տարբեր կողմերից ստացած սպառազինություն։ Հիմնականում Իսրայելական դրոններ, բայց այնուամենայնիվ նաև ֆրանսական, նաև ամերիկացի, թուրքական, ռուսական, թեև մեծ մասն էլ նաև ռուսական, այսինքն եւ մեր դաշնակիցի տվածը եւ մյուսները, բայց այնուամենայնիվ այստեղ այդ բազմավեկտոր քաղաքականությունն է, որ գործը տեսնում, եւ ես կարծում եմ այս սրա արձական կմենք նաև, այսինքն քաղաքականից նաև տնտեսական դաշտում տեսնում ենք, որը շատ կարևոր է եւ կարող է շատ օգնել Հայաստանի զարգացման համար։ Պարզապես այստեղ խնդիրը ո՞րն է, պարոն Քեշեշյան, որ Ռուսաստանը միշտ այս գազային խնդիրներ, տնտեսական հարցերը քաղաքական ենթատեքստով է կիրառել, նաեւ ճնշում Հայաստանի վերջերս նաեւ խոսվեց այն մասին, որ որպես ճնշման ռեսուրս Ռուսաստան ունի գազի այդ մենաշնորը եւ կարող է ամեն պահի Հայաստանին ճնշել այդ առումով։ Հիմա երբ որ ստեղծում են նրան նման հնարավորություն եւ Ռուսաստանը կարող է ենթադրաբար փոքրինչ այդ լծակից զրկվել, նշանակում է, որ կա համ այսպես նաեւ ռուս-իրանական որոշակի համագործակցություն եւ այս առումով նաեւ այս աշխատանք։ Ես այստեղ տեսնում եմ շահերի հարց եւ շահերի բախումների հարց։ Այսինքն շահերի մինչեւ որտեղ որ շահերը ընդհանուր են բնականաբար իրար հետ կգնան։ Բայց այնուամենայնիվ երկրները իրենց շահերը ամբողջական ընդհանուր չեն եւ չեն էլ կարող կանալ։ Ուզենք թե չուզենք, Իրանը ունի իր շահերը։ Ես չգիտեմ, գուցե մի փոքր գնանք օրինակի համար Իրանի միջուկային այս համապարփակ ծրագրի շուրջ, որ աշխապակները գրկնում է, ռուսական դիրքորոշումները, չինական եւ եվրոպական դիրքորոշումները համեմատենք։ Որքանով է դրանց քայլերը եւ մոտեցումները օգնում Իրանին փրկվելու այդ վիճակից եւ դուրս գալու այդ մեկ սանկցիաների դագից, մենք մեկ ուսացումից, կամ թե ոչ, փորձում են նրան հենց այդ փոսի մեջ, այդ վիհի մեջ պահել։ Սա է խնդիր։ Նրանք իրենց շահերի տելելով որոշակի քայլեր անում։ Իրանը, հասկանալով իր շահերը, բնականաբար եւ կողմ եւ դեմ շարժումներ է անում, այսինքն որտեղ որ պետք է Ռուսաստանի հետ կամ այլ երկրների հետ, այստեղ հարցը միայն Ռուսաստանը չէ, աշխարհն է, տարբերություն չունի, վերջին հաշվում երկրները եթե շարժվում են իրենց ազգային շահերից, բնականաբար նայում են դեսն այստեղ, եթե սրա հետ ունեն ընդհանուր շահ, այնտեղի հետ համագործակցում են, ոչ մյուսի հետ, եւ բնական է այդպես կլինի, նույնն է նաեւ տնտեսական գետնում, տարբերություն չունի, այսինքն այսօր Իրանը բավական տնտեսական հարաբերություն ունի Չինաստանի հետ եւ մյուսի հետ։ Հիմա ոչ ամբողջ Եվրոպայից կկտրի ամբողջ
ողջական կմիանա Չինաստանին, ոչ էլ այս միուսից կգդրի կմիանա մյուս չին։ Այդ հավասարակշռությունը պահելով եւ նաեւ իհարկե համապատասխանեցնելով, ինչ որ իրեն պետք է դիմում է այնտեղ։ Վերջին հաշվով ինքը չի գնա հանուն ռուսական շահի վտանգել իր շահերը։ Հնականաբար սա խնդիր է։ Ուրեմն Իրանը ելելով իր շահից նայում է այսօր Հայաստանի հետ ինչպես է առնչվում, ինչպես է վերաբերում Հայաստանին։ Եթե օրինակ այդ խոսակցությունների մեջ մեր հենց խոսքի սկզբում մի կարևոր նախադասություն ունի, Իրանը խոսում է անվտանգության մասին, ընդհանուր շահերի մասին։ Անվտանգության արդեն հարցով, եթե ընդհանուր շահ կա, իսկ այդ որ հնչեցնում է, մնացած արդեն դիսմումա, եւ այդ հարցում ինչեր պիտի անել։ Ուրեմն պիտի քո բարեկամ, քո եղբայրական, քո ընկերական երկրի համար որոշակի պայմաններ ստեղծես, որքան հնարավոր է այդ անվտանգությունը չդեպասնես։ Մենք նայենք հայտարարությունները, որ հնչեց սահմանների կարմիրքից լինելուց, մինչև որ պարոն Հիպադոսի հայտարարությունը, որ արդ կապանում, որ մենք այստեղ ենք, դուք հանգիստ եք։ Այո։ Այսինքն բոլորը նկատի ունենանք։ Այստեղ փորձագիտական շրջանակները, պարոն Քեշչյան, այն միտքն են արտահայտում, որ Իրանը փակեց կամ փորձում է փակել Միջանցքի հարցը, այդպես է։ Իրանի մոտեցումը ուղղակիորեն ցույց տվեց, որ Իրանը դրա հետ դեմ է եւ ամեն ինչ կանի դրա փակելու համար, եւ փաստորեն այսօր գոնե պատկերը այդպեսին է։ Նամանավանդ արդեն սահմանների բարագային, դուք եթե վստահաբար գիտեք, նույն փաստորեն զրույցով, որ խոսվեց Իրանական կողմի հայտարարությունը Հայաստանում, սահմանների միջազգային ճանաչված սահմանները մեզ համար կարմիր գիծ են, նույն կերպ նաև հայտարարություն հնչեց Ադրբեջանը։ Այսինքն սահմանների հետ մենք արդեն այդ փոփոխման հետ համենայն դեպս դեմ ենք, եւ հիպատոսարանի գալն էլ արդեն նրա մասին է խոսում արդկոս նախարարի ելույթը, դրանից առաջ երկրի հոգևոր առաջնորդի ելույթը եւ մյուսներին։ Այստեղ համընկան կարծես թե Իրանի եւ Արևմուտքի շահերը, որտեղ Արևմուտքն է բառացիորեն, այո, որովհետեւ կարող եմ ասել նույն բառերով, որ Իրանն է հայտարարում, որ Հայաստանի սահմանները մեզ համար կարմիր գիծ են, որ միջանցքի հարցը մենք դեմ ենք, որ Հայաստանի անվտանգությունը կարևոր է, նույն պարապաշարով հայտարարեցին նաև ամերիկյան կողմը եւ եվրոպական կողմը։ Սա կարող է ստեղծել որոշակի հարթակ նաև այսպես հարաբերվելու, երկխոսելու, ի վերջո այդ երկխոսությունը այսօր շատ կարևոր է Իրանի միջուկային գործարքի շրջանակներում, եւ նաև չմոռանանք Իսրայելի դերակատարումը, նաև նահանգներում սպասվելիք ընտրություններում, Իսրայելում ընտրություններ եւ այլն։ Կարող է Հայաստանը որոշակի առումով դառնալ հարթակ մի ուղղությամբ երկխոսություն։ Թե բարձրագոչ է ինչու՞ս։ Գիտեք ինչ, բնականաբար նման բաները չեն բարձրաձայնվում, բնականաբար չեն բարձրաձայնվում։ Ես կարծում եմ միշտ հնարավոր պատուհաններ կան երկրների համար, եւ նամանավանդ եթե իրենք ունեն ազդեցիկ միջոցներ եւ ճանապարհներ, եթե մեկը ունի երկու կողմի հետ բնականաբար բարեկամական հարաբերություն, իր ազդեցիկ դերը կարող է ունենալ։ Հիմա արդեն մնում են երկու կողմերը, իրենք գտնեն, որ այդ կամուրջը լավ կամուրջ է, դրանից օգտվում, որովհետև տարբեր երկրներս հարցում այս իրենց առաջարկը տվել են Քովեթի նման երկրները, Ամանի կամ Գատարի նման երկրները, եթե նման բանի մասին խոսել են, որոնք ոչ այնքան բարեկամական հարաբերություններ են ունեցել անցյալից Իրանի հետ, ինչը որ Հայաստանը, որ անկախությունից այսօր միշտ էլ բարեկամական հարաբերություն է ունեցել Իրանի հետ, բնականաբար մի կարևոր պայմանավորվածության մասին եմ ուզում խոսենք, երկու երկրների միջև պայմանավորվածություն են ձեռք բերվել 2023 թվականի գարնան Հայաստանի տարածքում սկսել Քաջարանի 7.2 կիլոմետր երկարությամբ թունելի շինարարական աշխատանքները իրանական ընկերությունների ներգրավմամբ։ Իդեպ այս խոսակցությունները բավական վաղ կային, բայց հայտարարվել էր, որ եթե չեմ սխալվում, հա, Իսրայելի եւ Թուրքիայի ճնշման ներքո այդ գործարքը կամ չմեկնարկեց։ Հիմա ինչու այդ ճնշումը շարունակում է մնալ ըստերից։ Ես իհարկե կարծում եմ, այդ ճնշումներից բացի վստահաբար կա նաև մեր ֆակտորը, այսինքն հեկական կամքի գոյության եւ չգոյության հարցը։ Ես այս հարցում կարծում եմ հենց տարիներ առաջ դրեն օրերին, երբ որ այն ժամանակ խոսում էր դրա մասին, մի հարցազրույց եմ դարձի, որ եթե Հայաստանը այդ կամքը ունենար, կգործադրեր։
եւ հիմա էլ նույնն է նույն հենց այս ճամփորդության ընթացքին իրանական կողմը արդեն հայտարարեց որ իրանի արևելյան ադրբադական նահանգում արդեն նոր ճանապարհ պիտի ստեղծի իրան հայաստան հարաբերությունների համար նորդուզի սահմանից մինչեւ այո ես այսինքն հայաստանին կգաբի մինչեւ որ բանդարաբաս եւ մինչեւ որ չաբար որը շատ կարեւոր գիծ հայաստանի համար եւ ես հարցը իհարկե մյուս կողմներ ունի մինչեւ 3 ժամից մի կոնե 10 օր առաջ Իրանը խոսում էր նրա մասին, որ Չաբարից գալիս է մտնում Ադրբեջան եւ Ադրբեջանից գնում։ Իսկ հիմա խոսում են նոր ճանապարհ եւ Հայաստան։ Իհարկե միշտ էլ խոսում էին, որ մենք տարբեր ճանապարհներ պիտի ունենանք եւ նույնիսկ խոսքերի մեջ որ հնչել միջանցքին դեմ խոսելու բարակային Իրանը հստակացրել է, որ դա այն սահմանն է, որ հազարավոր տարիներ եղել է, որպես այս խնդիրը, որ Իրանը ծպտում է դեպի դրան եւ դրա համար գնալու է եւ այս ներդրումը ներգայությունը արդեն եւ առաջարկը այդ մասին ու նաեւ հայկական կողմի պատրաստակամությունը գլրացնի այդ ընթացքը եւ կարծում եմ շատ կարեւոր է մենք պետք է ամեն ինչ անենք դրան հասնելու համար բնականաբար որոշ ուժեր չեն ուզենա դա եւ ամեն ինչ կանեն դրա դեմ եթե անցյալում դրանք արտաքին ուժերի մասին եղել են բնակ այո արտաքին ուժերի մասին է եւ ես կարծում եմ ներքին դաշտում էլ կան դեր ուժեր որ արտաքին ուժերին ցավոք սրտի բակացում են ընթացք են գալիս եւ նրանց բեկ-բեկ ծառայելու հաշվին այնպիսի բան հարցեր են բարձրացնում որը տարօրինակ այլ անդայք է, այսինքն փորձում են ամենակեղտոտ պարապաշարներով Հայաստանին ներգայացնել որպես արևմտամետ, որպես Իսրայելին բարեկամ եւ այլն եւ այլն եւ այլն։ Իհարկե բարեբախտաբար Իրանի իշխանությունները դա կարողացան գնահատել եւ արդեն այդ տեսակ կողմերը եւ հիմնականորեն դաշնակցության շրջապատի մարդիկ ինքնախայտարարվեցին, ես կասեի, որովհետև արդեն Իրանի իշխանությունները շատ լավ գիտակցում են, գիտի որ այդպես չէ, Հայաստանը հաստում է նաև իր անկախ կազմակերպությունը ստանում դաշնակցության եւ այլնի այդ ռետորաբանություն։ Ահա այնտեղ պարսկերեն լեզվով անընդհատ հակա պրոպաներ են տանում, պրոպագանդեր են տանում, բայց արդեն հասան ինքնախայտարարության։ Դրանք Ադրբեջանի հետ լրատվամիջոցներն են, որոնք տիրաժավորում էին այս հայկական բնականաբար իրենց ծերընդեր եւ թրքական եւ ոչ միայն ադրբեջանական, այլ Իրանում աշխատող որոշ այսպես բան տուրքիստական շրջանակներ արտարծում էին, տարածում էին, դրանք դարձնում էին որպես իրենց աղբյուրը եւ մեծացնում։ Ինչը որ բարեբախտաբար պետեսոր շատ լավ է, ես կասեի, որ Հայաստանը ցույց տվեց, որ գնում է անկախ քաղաքականության, ինքնիշխան քաղաքականության եւ դրանով ինքը հաջողեց եւ իրանական կողմն էլ դա շատ լավ արդեն գնահատում։ Եվ մի ձևակերպում անեմ հարցադրում եւ ավարտենք, Իրանին ձեռնտու է ժողովրդավար Հայաստանը թե ավտորիտար։ Ես այն հարցը չի, որ կարծում եմ պետք է մենք կարևորենք, մենք պետք է նաեւ տեսնենք, որ Իրանի շահերը որտեղ Հայաստանը որտեղ է դեմ գնում Իրանին։ Իրանը այսօր հարաբերություն ունի աշխարհի ամենաժողովրդավարական իր բարերով ասած Ֆրանսիայի հետ։ Հարաբերություն ունի ամենա այլանդակ ժողովրդավարությունից հեռու Հյուսիսային Կորեայի հետ։ Հիմա այդ հարաբերությունները կխախտի ինքը, ոչ։ Բոլոր երկրներն են այդպես։ Ամերիկան հարաբերություն ունի աշխարհի ամենատարօրինակ դիկտատուրան պարունակող Սաուդական Արաբիայի հետ եւ հարաբերությունը պահում Եվրոպայի հետ։ Այս մեկի հետ հարաբերություն խախտի ոչ։ Այդ հարաբերությունը պահում են ըստ իրենց շահերի։ Եվ Իրանի շահը խոսում է նրա մասին, որ իր շահերը եւ Հայաստանի շահերը համընդհանուր գծեր ունեն։ Ուրեմն պետք է դրանց այդ մասը պահպանել։ Մնացած ես կարծում եմ կարևոր չէ։ Իրանը հասկանում է, որ Հայաստանը, այս փոքրիկ Հայաստանը փորձում է իր անկախ քաղաքականությունը վարել։ Անկախ քաղաքականության մասին են խոսում։ Անկախ քաղաքականությունը Հայաստանի, դա Իրանի շահին է։ Ոչ թե սրան կամ նրան ենթարկվելը, արդեն սրան կամ նրան ենթարկվելը արդեն դառնում են երրորդ երկրի քաղաքականությունը, ոչ թե Հայաստանը։ Շնորհակալ եմ պարոն Քեշիշյան հետաքրքիր զրույցի համար։ Մեր դիտողներին հիշեցնեմ, զրուցեցի Թերանի հայկական Արաքս թերթի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանի հետ, իսկ մենք շարունակում ենք իրադարձությունների զարգացման հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։